Արուշ-Արուշանյանը կշարունակի մնալ կալանավորված, նույնիսկ պատգամավորական մանդատը վերցնելու դեպքում, փաստաբան։ ԱԺ Հայաստան խմբակցության պատգամավոր Դավիթ Սեդրակյանն այսօր հոկտեմբերի 22-ին վայրադրել պատգամավորական մանդատը, նշենք, որ Դավիթ Սեդրակյանը ԱԺ ՀՀԿ նախկին պատգամավոր, Էրեբունի վարչական շրջանի նախկին ղեկավար Մհեր Սեդրակյանի որդին է։ Ըստ Հայաստան Դաշինքի ընտրական ցուցակի հաջորդ պատգամավորի թեկնածուն Գորիս համայնքի նախկին ղեկավար Արուշ Արուշանյանն է, որը մի շարք քրեական գործերով մեղադրյալ է ներգրավված, ինչպես նաև ներկայումս կալանավորված է։ Նրա ղեկավարած Արուշ Արուշանյան Դաշինքն օրերս դիմ ընտրություններում ձայների մեծ մասը հավաքեց, սակայն Արուշ Արուշանյանի կողմից համայնքն անմիջականորեն ղեկավարելու գործընթացն այս իրավիճակում անհնար է։ Իրավական հարթություններում ինչ փոփոխություն է ակնկալելի, եթե Արուշ Արուշանյանը վերցնի պատգամավորական մանդատը։ Civic.am-ի հետ զրույցում փաստաբան Գևորգ Գյոզալյանը տեսակետ հայտնեց, որ դատախազությունը Արուշանյանին հետագայում կալանքի տակ պահելու համար պետք է ստանա ԱԺ համաձայնությունը, սակայն նշեց, որ օրենքը մանրակրկիտ ուսումնասիրման կարիք ունի։ Փաստաբան Ալեքսանդր Սիրունյանն էլ վստահ է, որ Արուշ Արուշանյանի կողմից պատգամավորական մանդատը վերցնելու պարագայում նույնիսկ նա կշարունակի մնալ կալանավորված, փաստաբանը մեկնաբանեց, որ ՀՀ գլխավոր դատախազությունն արդեն իսկ իր դիրքորոշումը հայտնել է տվյալ իրավիճակի վերաբերյալ, որ եթե քրեական հետապնդումը սկսվել է նախքան պատգամավորական անձեռնմխելիություն ձեռք բերելը, ապա ԱԺ համաձայնությունն այլևս պետք չէ։ Համոզված եմ, գլխավոր դատախազը չի մտնի ԱԺ ստանալու համաձայնություն Արուշ Արուշանյանի քրեական հետապնդումը շարունակելու հարցով։ 2015 թվականի ՀՀ սահմանադրության մեջ գրված է, քրեական հետապնդում սկսելու համար պետք է ԱԺ համաձայնությունը, իսկ եթե արդեն ենթարկվում է քրեական հետապնդման, ապա պետք չէ։ Բայց դրամաբանությունը պետք է այնպեսին լիներ, որ եթե մարդը ժողովրդի ընտրյալը, պետք է քրեական հետապնդումից հեռու մնա, կամ եթե քրեական հետապնդմանը ենթարկվում, ապա ազգային ժողովը պետք է համաձայնություն տա։ Փաստաբան Ալեքսանդր Սիրունյանի կարծիքով դատարանը ևս հաշվի չի առնի Արուշ Արուշանյանի պատգամավորական մանդատը, ընդդիմությունը պետք է քրեական հետապնդման ենթարկվող պատգամավորներին հանի իր շարքերից և ներգրավի իր ցուցակի հաջորդ թեկնածուներին խորհրդարանում աշխատելու համար, եզրափակեց փաստաբանը։ Թուրքիան կարող է կորցնել ավելի քան 23 միլիարդ դոլարի եկամուտ, հետ կեյեմը գրում է։ Թուրքիան փողերի լվացման և ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարի ձախողման պատճառով ներառվել է փողերի լվացման դեմ պայքարի ֆինանսական գործողությունների խմբի մոխրագույն ցուցակում, ինչը նշանակում է, որ այդ երկիրը կարող է կորցնել ավելի քան 23 միլիարդ դոլարի եկամուտ։ Այդ մասին նշվում է ԱՄՆ Հայդատի հանձնախմբի գրասենյակի Facebook-յան էջում։ Որոշման արդյունքում Թուրքիան կարող է կորցնել ավելի քան 23 միլիարդ դոլար եկամուտ, ինչը ծանրհարված է Թուրքիայի փխրուն տնտեսությանը։ Նշվում է հայտարարության մեջ, միայն այս տարվա սկզբից թուրքական լիրան կորցրել է իր արժեքի գրեթե 20%-ը։ Հաղորդագրության մեջ նաև նշվում էր, որ Պակիստանը ևս գտնվում է այդ մոխրագույն ցուցակում։ Փողերի լվացման դեմ պայքարի ֆինանսական գործողությունների խումբը միջկառավարական կազմակերպություն է, որը զբաղվում է հանցավոր եկամուտների լվացման և ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարի ոլորտում համաշխարհային չափանիշների մշակմամբ, ինչպես նաև իրականացնում է այդ չափանիշների հանցավոր եկամուտների լվացման և ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարի ազգային համակարգերի համապատասխանության գնահատում։ Կազմակերպության տված գնահատականը խորհրդատվական բնույթ ունի անդամ և գործընկեր երկրների համար, կազմակերպությանն անդամակցում են աշխարհի շուրջ 40 երկրներ, ներառյալ ԱՄՆ Եվրամիության երկրները, Ռուսաստանը, Չինաստանը և այլն։ Մոխրագույն ցուցակից զատ կա նաև սև ցուցակ, որտեղ ներառված երկրները ըստ կազմակերպության չեն ցանկանում համագործակցել կամ ֆինանսավորում են փողերի լվացմանն ու ահաբեկչությանը։ Սոնա Արշունացին իր Facebook-յան էջում գրում է. Եթե հիշում եք, Սերժն էլ ֆուտբոլային դիվանագիտություն սկսեց, որ սահմանները բացվեցին և իբր Հայաստանը հզորանա, արդյունքում 2009 թվականի հոկտեմբերի 10-ին Շվեյցարիայում թուրք դիվանագետներին հաջողվեց կորզել հայատյաց հայ-թուրքական արձանագրությունները, որտեղ ամրագրվել էր Թուրքիան ճանաչում է այսօրվա Հայաստանի տարածքային ամբողջականությունը, Հայաստանն էլ Թուրքիայի, այսինքն մենք պահանջատեր չենք և իզուր ենք շուրջ մեկ դար պայքարել մեր պատմական տարածքների վերադարձի համար։ Այն ժամանակ էլ նույն Լավրովը գերտերությունների մյուս արտգործնախարարների հետ թաքնվելով բարեկամության կամուրջ ստեղծելու քողի տակ ջրում էին իրենց հայոց ցեղասպանության հարցը։ Այսօր էլ նույնի կրկնությունն է, Լավրովը խառնվել է իրար միջնորդի դերը ստանձնել և մեր վարչապետին համոզում է կոմունիկացիաների բացման հարցում ներգրավել նաև Էրդողանին։ Նախասեմ, այդ կոմունիկացիաների բացումը թե վերաբացումն ու մեծերնետու, այո, անցյալում, երբ սովետական միությունը քարոզվում էր եղբայրություն և համերաշխություն և երկաթուղին գործում էր, ասեմ թե ինչ էր կատարվում այդ երկաթուղով դեպի Ռուսաստան, գնացքներն աշխատում էին մտնելով Նախիջևանի սահման, այդ գնացքները թալանվում էին։ Լավ հիշում եմ, այդ տարիներին Արտաշատի գինու գործարանը օրը մի քանի վագոն շշալցված գինի էր ուղարկում Ռուսաստան, հաճախ այդ վագոններն ամիսներով գցում էին տուպիկ և մեծ գումար էին պահանջում ուղեկցողից, որ բաց թողնեն, եթե ուղեկցողը չտար պահանջվող գումարը, ամիսներով կարող էր մնալ կանգնած։ Ամենավտանգավորը ձմռան սեզոնին էր, երբ գինու շշերը ցրտից սառչում էին և ուղեկցողը բավականին մեծ գումարներ էր ստիպված լինում մուծել գործարանին։ Այսպիսի մի պատմություն եմ ուզում պատմել, Արտաշատցի ոմն Խաչիկ անունով մեկը, երբ գինու շշով
բարձած վագոնը պետք է դուրս գար, կինը խնդրում է, հենց կհասնես Ռուսաստան, հեռագիր կտաս, շատ եմ անհանգիստ։ Ամուսինը խոստանում է, բայց ցավոք հասնելով Ուլուխանլու կայարանը ադրբեջանցիները մեծ գումար են ուզում, որ վագոնը բաց թողնեն։ Այս մարդն այդքան գումար չի ունենում, և այդ երկաթուղայինները վագոնը գծից դուրս են հանում և ամիսով պահում։ Այս խաչիկը զգում է, որ կինն անհանգիստ է, և որպեսի տեղեկացնի, թե որտեղ է գտնվում, կողպեքով փակում է վագոնի դռները և գնում կայարանում գտնվող հեռագրատուն և հեռագիր ուղարկում կնոջը. «Հասել եմ Ուլուխանլու կայարանը»։ Դե չէր կարող գրել, որ վագոնը պահել են, այդ միտողով հասկացնել է տալիս, որ դեռ չի հասել։ Կարծեմ գործին խառնվել է միլիցիան, և ամիսներ անց միայն խաչիկը տուն է գալիս ու հագին մեծ գումար է գործարանին մուծում, սառած ջարդված շշերի դիմաց։ Եվ այդպիսի բազում պատմություններ կան ազերիների թալանի մասին, և հիմա ինչ երաշխիքներ կան, որ մեր ուղեբերները չեն թալանվի, կոմունիկացիաների բացումը վստահ չեմ, որ մեզ տնտեսական շահույթ կբերի, իսկ Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելն ու սահմանների բացումը ոչ թե մեզ տնտեսապես կհզորացնի, այլ մեր տնտեսությունը կուլ կտակ ոչնչացնի Թուրքիան։ Ինչ մնում է կոմունիկացիաների բացումն ավելի շուտ ու մեծ ձեռնատու կամ ով առավել օգուտ կշահի, դրա համար պիտի այսօր լավ ծանր ու թեթևանենք ու գայթակղությունների գիրկը չընկնենք։ Նախ հետևանքների, հետո օգուտ վնասի մասին մտածենք, այնքան ենք ազգուտակով երազում այդ չարաբաստիկ սահմանի բացման համար, որ Թուրքն էլ իրեն քաղցրացնում է ու պահանջներ է դնում, որ դեմ է տալիս ու կարծիք ձևավորում, որ մենք առանց սահմանի բացման կոչնչանանք։ Ես ավելի շատ հակված եմ Իրանի հետ շփումների խորացման, երկաթգծի նավթամշակման գործարանի կառուցման, էներգակիրների ներկրման։ Բոլոր դեպքերում սահմանի բացման վնասներն ավելի շատ են լինելու, քան օգուտը։ Փակ սահմանի դեպքում էլ անգամ ողջ Հայաստանը մեծ շուկայի է վերածվել, բաց երկնքի տակ։ Փակ սահմանների դեպքում էլ տարբեր ճանապարներով հայկական շուկայի 90% թուրքական ապրանքներն են գերիշխում, առանց այդ էլ Լևոնի օրոք գործարանները թալանվեցին, հիմա եթե մի երկու գործարար գործ են սկսել, սրանց գործին է անմիջապես հարվածելու, իսկ ողջ ազգը դառնալու է չարչի։ Թուրքիան արտադրի հայը վաճառի, հետո ամենավտանգավորն այն է, որ թուրքը որտեղ իր ոդքը դրեց, տուն տեղ է առնելու օբյեկտներ, խանութներ, օֆիսներ, հազիվ մեր հողը մաքրվել դրանցից, էլի բերելու են կապեն մեր վզին և տարիներ անց հայից էլ շատ թուրքն է լինելու հենց բուն Հայաստանում, սա է լինելու հայկական իրականությունը բաց սահմանի դեպքում։ Մոռացա ասել ամենակարևորը, մեր բուհերն էլ կփակվեն, ինչպես անկախությունից հետո, երբ պրոֆեսորը Սեղանիկի առաջ կանգնած առևտուր էր անում։ Թուրքիայի նախագահ Օզալը ժամանակին կշտամբում է Հեյդար Ալիևին, թե ինչու ազգամիջյան կոնֆլիկտներ ստեղծեցիք, ինչու էիք շտապում, երբ մի քանի տարի անց ոչ միայն Ղարաբաղը, այլ հենց Հայաստանում հայից էլ շատ թուրքն է լինելու, և առանց կռվի գրավելու եք, և կյանքի կկոչվեր մեծ Թուրանի գաղափարը, պանթյուրքիզմը։ Թուրքի հետ այդ մերձեցումով մենք ինքնաբերաբար արագացնելու ենք Թուրքիա երազանքը, պանթյուրքիզմը։ Դիվանագիտությունը շատ բարդ գիտություն է, իսկ մենք դարերով ենք կաղել ու շուտով մեր կաղող դիվանագիտությամբ Պուտինի և Էրդողանի լարած թակարդում ենք հայտնվելու։ Ինչ է Նոբելյան մրցանակի ակնկալիքներ ունի մեր վարչապետը։ Իբր խաղաղության ջահակիրը Կովկասում ինչպես հաճախ է օգտագործվում։ Վայ մեզ, եթե Պուտինի և Լավրովի կուտը ուտեն, այդ խայծը կուլ տան, այժմ մեր փրկությունը չի լինի։ Ինչպես կարելի է այդ երազանքներով մեզ համոզել, որ տարածաշրջանում հնարավոր է խաղաղություն հաստատել, բայց դա իրեն գին է արժանալու, մեր եղած այս մի բուռ հողի կորստի հաշվին չեմ էլ ուզում խորանամ, ուղակի ողբում եմ մեր չեղած դիվանագիտության և միամտության վրա։ Շատ կուզեի մեր քաղաքագետներն արձագանքեին, ասեն իրենց կարծիքները։